Հանուն հոր եւ որդվո եւ հոգվուն սրբո ամեն։ Ես կրկնվող տոները մեզ շատ հետաքրքիր նյութ են տալիս զրուցելու, խոսելու, խորհրդացելու։ Բայց մի բան հայտնի է, որ ամեն անգամ, ամեն տարի, որ այս նյութերը քննում ենք, տեսնում ենք ինչ լավ պատրաստվել էինք այս նյութերին, բայց ինչքան կիսատ էին։ Ամեն տարի ահռելի թվով նյութեր են հավաքվում։ Կարող է Աստված տեսնում է մի բանը յուրացրել ենք, մեզ հաջորդ դասն է սովորեցնում։ Տերը թող մեզ օրհնի Աստծո խաղաղությամբ այսօրվա այս քարոզը իմաստություն ու հանճարտ է կարողանամ մտքիս եղածը ձեզ փոխանցել։ Անցյալ անգամ մենք խոսեցինք ձեր հետ հայտնության մասին։ Մենք տեսանք, որ շատ իմաստուն ազգեր ուսումնասիրեցին, որ հասկանան Աստծո էությունը, չկարողացան եւ լիքը աստվածներ հայտնաբերեցին։ Շատ խելացի ժողովուրդներ կարողացան հասկանալ, որ մի Աստված կա, բայց ինչ իմանան նրա մասին, չկարողացան քննելով, տրամաբանելով, իրենց մտքի զորությունով, իրենց փորձառությունը օգտագործելով հասկանալ։ Մենք ձեր հետ այս բանը մանրամասը քննեցինք։ Այսօր այս եկեղեցու, այս արտաքսում կոչվող այս տարօրինակ կիրակի օրը, մենք ես ձեզնից ձեզ ուզում եմ մի հարց տամ, և շատ եմ փափագում, որ ձեզնից ամեն մեկը իր սրտի մեջ մտածի, ինքը գիտի այդ հարցի պատասխանը, թե չէ։ Ադամն ու Եվան Աստծո կամքին ինչի հակառակ գնացին։ Կամ ուրիշ ձևի հարցը տամ։ Արդյոք Ադամն ու Եվան, իմանալով Աստծո կամքը, ինչու խախտեցին։ Մենք համարյա անգիր գիտենք պատմությունը, Ադամն ու Եվան կանգնած էին Էսկոմ են կոմ, թշնամին, հակառակորդ եկավ, խաբեց սրանք, մտքին մեջ բաներ, ծրագրեր հղացան և այդ արգելված պտուղը կերան։ Բայց սա հարց է, մարդկային կամքի գործոնը որտեղ էր տենց։ Սիրահոժար այդ մեղքը գործեցին, իրանք այդ ազատ կամքի դրսևորումը պարզավորուն էին։ Ինչն էր պատճառը, որպեսի խախտեն Աստծո ներդաշնակությունը և վրընդվեն այդ սքանչելի տեղից, որ դրախտ էր կոչվում, կամ Եդեմի պարտեզ։ Սրանք շատ կարևոր հարցեր են, որ առանց սրանց պատասխանը ունենալու մենք չենք կարող տրամաբանական ու բնական եզրահանգումներ անել Աստծո խոսքից։ Այսօր ինչ պտի կարդամ, բան չեմ արե, որև է տեղից մենակ եկեղեցու ընթերցանություններից եմ կարդալու, ենպես որ անընդհատ ձեզ չհիշեցնեմ։ Եսայի մարգարեություն 33-րդ գլուխ։ Հանուն հոր և որդվո և հոգվույն սրբո ամեն։ Սիոնի մեջ մեղավորները վախենում են, դողը կեղծավորներին է բռնում, մեզնից ով կարող է բնակվել լափող կրակի մեջ, կամ սպարող, մեզնից ով կարող է բնակվել հավիտենական բոցերի մեջ։ Հիմա մարգարեն թվում է հատկանիշներ, որ մեզնից յուրաքանչյուրը պիտի ունենանք։ Արդարությամբ քայլողը
ուղղությամբ խոսողը, անիրավության շահը մերժողը, կաշարկ առնելիս ձեռքը թոթողը, արենահեղության խոսքերը չլսելու համար ականջները փակողը, չարությունը չտեսնելու համար աչքերը փակողը, նա բարձրերը պիտի բնակվի, նրա բերդը ամուր վեմերի վրա պիտի լինի, նրա հացը պիտի տրվի ու նրա ջուրը անպակաս պիտի լինի։ Գիտեք, հիմա տենց հնարավորություն կա, շատ բարդ ձևերով կարողանում են հաշվել, երբ հացը չի հերքելու, երբ ջուրը չի հերքելու, բայց Աստված ասում է, այս ձևի մարդիկ հացից անպակաս են լինելու և սրանց միշտ խմելու ջուրը տրվելու, միչ հետաքրքիր բանը։ Մի հատ ուրիշ հակադրություն էլ բերեմ, ես ուղիղ 44 տարի դարձ եմ եկել, թիվը էլի, ինչ եք դուք մտածում, եթե ես անկեղծ քայլեի, եթե ես սիրահոշար Աստծո կամքը ամեն քայլափոխ փնտրեի, այսօր սաղ Հայաստանը դարձ եկած կլներ, մի ուրիշ կյանք կլներ իմ կյանքը, ինչն է պատճառը, որ մենք ամեն պարագայում չենք փնտրում Աստծո կամքը։ Մի քանի կետ կա, առաջինը տգիտությունն է, օրինակ մեզ թվում է, ինչ որ լավ է, դրանք անենք, էդի Աստծո կամքը, չէ, չէ, օրինակ Եղիային Աստված ասում է, վեր գնա, վեր կաց գնա քաբին այս բանն ասա, ասում է, կասեմ է, բայց ինձ պտի փնտրի սպանի, ասում է, բայց ես չեմ ասում, դու մտածի, թե ինքը ինչ պտի անի, ես ասում եմ, թե դու ինչ պտի անես, տեսեք, ուրեմ մարդկային տրամաբանությունը բախվում Աստծո կամքի հետ և հետևանքը են ալնում, որ ես մարգարեն տարակուսում է, անի Աստծո ասածը թե չանի։ Բարդույթները միշտ մեր մտքի և կյանքի մեջ իհայտ են գալիս։ Եվ ես բարդույթներից ազատվելու ամենահստակ միջոցը սա է, որ մեր տրամաբանությամբ եղող Աստծո կամքը կարող Աստծո կամքը չլինի։ Ես այսօր Ադամի ու Եվայի օրինակով ուզում եմ ձեզ մի քանի խրատական դաս տալ, բայց այդ խրատական դասը նախ եւ առաջ իմ համար է։ Աստված Ադամին ու Եվային նշաններ տվեց, շատ ճչացող նշաններ, որ սրանք հետ կանգնեն այդ իրանց բռնած գործից։ Օրինակ Աստված մի քիչ առաջ այս մարդկանց նշանակել էր բոլոր անասունների ղեկավար, հիշում եք, բոլոր շունչ ունեցողների, սողացողների վերջը, թրչունների և ձկների ղեկավար։ Ադամը Արարատյան կամ բանից այդ հայկական դաշտավայրից, այդ որտեղ ինքը ապրում էր դրախտից, ոնց կարա տեսնի կետ ձուկը որտեղա, ճիշտ ասեմ ես չգիտեմ, բայց կարողա տեսնում էր, ոնց կարամ ես ղեկավարեմ կետի ձկների բանը, օվկյանոսում եղող ձկները, եվ որ չեմ տեսնում, ուրեմն տեսնում էր, ոնց էր տեսնում, չգիտեմ, ամենալավ պատասխանն է, այսինքն ղեկավարում էր, հիմա իրը հրամանի տակ գտնվող մի հատ կենթանի, որի անունը Օձ էր, այս Օձը գալիս նրան բաները ասում, Աստված հատուկ նշան դրեց, որպեսի ինքը խորհրդածի, աղոթքանի, գնա Աստծուն հարցնի, օրինակ, Օձը գալիս է խոսում է, ասում է, լավ չեք կարողա, լավ չեք հասկացի Աստծո պատվերը բանը, դուք չեք մեռնելու, մահը շատ դաժան բան էր, իրանք բառը գիտեին, բայց էությունը չգիտեին, որտև ոչ մի միջատ, ոչ մի ստեղծագործության նշան, ոչ մի անասուն դեռ չէր մեռը, սա շատ կարևոր է իմանալ, որ իրանք մահվան մասին գաղափար չունեին,
Թեև միտքը հասկանում էին, բայց չէին պատկերացնում գործնական, թե դա ինչ է։ Եվ ես Ադամը մեզնից այստեղ նստածներից ես աշխարհում եղող բոլոր մարդկանցից ամենահանճարեղն ու խելոքն էր։ Ինչ գիտեմ, օրինակ, կոֆե բարը, Հայֆա, հա, աշխարհում ոչ մի լեզվով չի թարգմանվել, բայց հայերը ստացվել է, Պոլսում կարողացել են բար գտնել, սուրճ, բնաշնչառական բարը, այսինքն սուրճ, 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 սենց ցեներ է դուրս գալի, աննա սուրճ են դրել, շատ դժվար է մի բանի անում դնելը, եւ ես Ադամը բոլոր ստեղծագործությունը անուններ դրեց, օրինակ, նայլը մի հատ հսկա, անասուն, պարզ է, որ սրանը ինչ է, փիղ, ո՞նց է դրել փիղ, հիմա այդ հանճարը ու տաղանդը, որ ինքը ուներ, նայեք այսօր ինչքան լեզվաբաններ կան, հայոց լեզվի մասնագետներ, ամենաշատը կիրառվում են, օրինակ, հեռուստացույց բառը, հեռուստացույցին բառ չեն կարում հնարեն, բարդ բառը, օրինակ, ինքնաթիռ, ինքն իրան թռնող, սավառնակ, այսինքն օդով գնացող, սավառնող, բայց չեն կարում բառ հնարեն, այսինքն բարդ բառեր են հնարում, բայց բառը շատ դժվար է հնարել, այսօր հայերենը աշխարհի ամենահարուստ լեզուներից մեկն է, մոտ 150,000 հայկական բառեր կա, բայց այսօր բառ չեն կարում հնարենք։ Եվ ինքը մոտենում այս Ադամին ու Եվային, առաջի գործը, որ անում է, որն է, Աստծո օրենքը այնքան էլ ըտենց չի, ոչ թե ասում ապտի մերնեք, հապա աստվածների նման դիրնեք։ Մենք հիշենք, անցյալ անգամ ձեզ հիշացրեցի, աստված չունի անցյալ, չունի ներկա, չունի ապառնի, ապագա, ամեն բան աստծո մեջ այո է, ուրեմն եթե ես Քրիստոսով իշխանություն ունեմ մոտենալու աստծոն, ես մոտենում եմ մեկին, որ իմ ամեն արածները գիտի, իմ այսօրվա վիճակը լավ գիտի, ինձնից լավ, և գիտի իմ ապառնին, ապագան, և ինքը կարող է ինձ խորհուրդ տա։ Բնական Համլետը իրան հարց տա. Ինչի՞ չես ամեն բան աստծո կամքով արել։ Բա դու այդքան գիտես, այդքան մեզ քարոզում ես, ինչի չես ամեն բան աստծո կամքով արել։ Ես հարցը մեզ տանում է ապաշխարության, որպեսզի զղջանք, մեղագանք, կարողանանք խոստովանել մեր սխալները, մեր ցավերը և աստծուց բժշկություն խնդրել։ Սա շատ կարևոր է քրիստոնեական կյանքի մեջ։ Ուրեմն Աստված նշաններ էր տվել Ադամին, ասում էր այ տղա, այկին, այս մարդը, այս Աստված քեզ ամուսին է տվել, ինչի ես առանց իրան խորհրդի գործ անում։ Մեր կնասա, այ մարդ ջան, դու իմ կեսն ես, դու իմ լրացումն ես, ես էլ քո լրումն եմ, ես մի հատ անասուն է եկել, որ պիտի մեզ լսեր, հա, հնազանդվեր, մեզ բան է սովորացնում աստծո պատվիրանի դեմ, ոչ մի խորհուրդ չեք տեսնի, ոչ մի խորհրդակցություն չեք տեսնի, ոչ մի զրույց չկա, ինչ էր արել, սատանայի մոտեցումը ոնց էր, մի հատ լավ հեռանկար էր դրել, սենց կլնի, սենց կլնի, սենց կլնի, դուք սենց կլնեք, համարե աստված կդառնաք, այս արգելքը դրածա, որ դուք չզարգանաք, հայտնվել է մեկը, որ ավելի է հոգս տանում մարդու կնոջ կամ տղամարդու հանդեպ, քան իրանց արարիչը, այ քեզ բան։ Եվ մենք էլ երբեմն մեր մտքին ենք հարցնում, և մեր մտքի մեջ ասում ենք, սենց անենք լավ կլնի, նենց անենք լավ կլնի, ու աստծոն մոռանում ենք հարցնենք, սա շատ վթարային վիճակ է։
Երեք գիշեր մի պահ հեռուստացույցը միացրեցի, մի հատ տղա շատ թանկավ տով գնացե էլի այդ ճանապարհի կողքի սյանը խփել, այ մարդ մեղքս եկավ, ավտոն մեղքս չեկավ, էլի շատ թանկավ տով էր, բայց ինքը մեղքա չէ։ Լավ, այդ ոնց է, ես իրա մասին մտածում եմ, ինքը իրա մասին հեշտ չի մտածում։ Լավ, ինքը տեսավ, որ իրա ընկերը խմած մի քիչ կամ ուռած կամ չգիտեմ այսօր ոչ էլ ուռում են, սրսկվում են, ինչ են անում, եսիմ ինչ են սրսկում իրանց երակներում, այն օրը մի հատ տաքսու շոֆեր ինձ բացատրեց, նավթ են սրսկում։ Լավ, այդ նավթը սրսկիր, գլուխդ պտտվեց, նստեցիր ռուլին, գազը սխմեցիր, գնացիր խփիր այդ սյանը, ինչ, դրա համար ես դու ծնվել, այդպես մեռնելու համար ես դու ծնվել, Տերը թող մեզ այս կյանքի բախումներից զգուշանալու շնորհ պարգևի։ Մի հատ բան են ուզում եմ ըստ էպ պատմեմ, Աստված ինչ է ասում, ասում է, ես թշնամություն եմ դնելու, այդ կնոջից, որ կինը պտի սերունդ ունենա, այսինքն Աստվածամոր, և ասում է, օձի մեջ, ես հա զարմանում է, որ հավատացյալներ կա, մի նկ Աստվածամորը անպատվեն, բամբասեն, տգեղ խոսքեր խոսեն, մարդաս միսի զորություն է, իրար չեն ճանաչում, բայց իրանց խոսում ես, Աստվածամորը դեմ են խոսում, ես ասում եմ, հլը ես տեղը կարթան, դե գրաց է, ինձ երանի պիտի տան բոլոր ազգեր, ասի խիչ ես հեջ երանի տվե, տվել ես, չէ, ասի խի էդ կնգադեմ, ինչ ունես, բայց իսի Աստծո դրած անեց կնա, և դրանց Աստվածամոր երեխու մեկ էլ օձի ճուտեղող սատանայի դեմ էլի թշնամությունը, չէ, ասում է Հիսուս Քրիստոսը օձի գլուխը պիտի ճաղճախի, օձն էլ նրա գարշապարը պիտի խայթի, հայերեն եթե թարգմանենք, նկատի ունենալով են վաղթվա մտածողությունը, ասում է, որ Հիսուսը մարմինա ունենալու, իրան մարմնին ամենավայրենի տանջանքներով են սպանելու իրան։ Ոայ մարդ ասեցիս, ծննդոցում ես մարդի գրեն առե, ու ես մարգարեությունը բառացի կատարվում է, համ էդ կնոջ նկատմամբ թշնամություն, հա, համ էլ էդ կնոջ սերնդի նկատմամբ, կինը սերունդ չի ունենա, մի հատ կին կա մեր մաման, որ սերունդ ունեցել է Հիսուս Քրիստոսը։ Մի հատ ուրիշ բան էլ ուզում եմ ձեզ պատմեմ, դա Աստծո սերնա, միշտ հիշի, ես ու դու միշտ պետք հիշենք, ամենա ախմախ մեր վարվելակերպի մեջ, ամենա այլանդակ մեր վարվելակերպի մեջ կա թաքնված Աստծո սերը, օրինակ, Աստված սրանց պատժումը, Աստված կոշտ-կոշտ բառերը ասում ու սրանց ինչ անում, հիշում եք, դուրս անում Եդեմի պարտեզից, հլը կարդամ էդ տեղը, նենց սիրուն տեղը, Եվ Տեր Աստված ասաց, ահա Ադամը մեզնից մեկի պես եղավ, բարին ու չարը իմանալով, հիմա պիտի չթույլատրեմ, որ ձերքը երկարացնի, կենաս ծառից էլ առնի և ուտի ու հավիտյան ապրի։ Աստված նենց է խոսում, ոնց որ ինքը հոգնակիրն է, ես այն օրը պատմեցի, մի հատ աթեիստ Մոսկվա ինձ ուզեց բան անի, 79 թիվն էր, ես թվերը լավ չեմ հիշում, բայց այդ տարի մեր քարոզիչներից մեկին Ամերիկա ենք ճամփե, ես մարդն եկավ ասեց, այ տղա դու գիտնական մարդ ես, ամոթ չես անում, Աստվածաշնչին ես հավատում, ասեցի ինչ եղե, ասեց բա չես կարդացել, սկզբից Աստվածները երկինքն ու երկիրը ստեղծեցին, Աստված բառը հոգնակի է գրած, եսի մտածեց, ես պետք է աթեիզմի գիրկը նետվեմ, ասի բա չես իմացել, որ հես դրա համար ենք Աստվածաշնչին հավատում, իսի վատացը, բույով մարդ են, ինձնից շատ էր բարձր, ասեց ոստ է, հա ասեցի, բայց հայրը, որդին և Սուրբ Հոգին, Աստված երեք անձերը ներկայացնում և իրա անունը հոգնակի է, և ըստեղ նայի հլը տես ինչ ասում Աստված, մեզնից մեկի պես եղավ, իրանք մի քանի հոգի էին, և Ադամը
իմաստություն ստացավ բարին ու չարը իրարից տարբերելու։ Եվ հլը կարդամ, տես ինչ հետաքրքիրը։ Ուստի Տեր Աստված Եդեմի պարտեզից դուրս հանեց նրան, որպեսի երկիրը մշակի, որտեղից առնվեց։ Այսպես վռնդեց Ադամը Եդեմի պարտեզի արևելյան կողմից, քերով փեներ, ամեն կողմ դարձող բոցեղեն սուրը դրեց, կենաց ծառի ճամփեն պահելու համար։ Աստծո վախը ինչ էր անհանգստությունը։ Աստված ասում էր, սրանք սենց ուտելու հետևից են ընգե, բա որ ես մարդը ձերքը երկարի ու կենաց այդ պտուղն է լուտի, այսինքն մեղավոր մարդ ու ունի հավիտենական կյանք։ Ինչ է իմ ասածը։ Ես երկիրը արդեն դառնալու էր դժոխք, որից փրկություն անհնարը։ Մարդը հավիտենական կյանք ունի, մարդը մեղավոր էություն ունի, վերջացավ գնաց։ Հիմա Աստված, տեսեք ինձ ու քեզ ինչքան ա սիրում, ես Ադամի սերնդից մեզնից վերցրելա ժառանգականությամբ, ասում ա, տղա ջան, Համլետ ջան, դու այսօր կարաս այդ մահվան կյանքը ապրես և քո մեջ ինքն իրան առաջ կգա Քրիստոսի հարության կյանքը։ Դու ամեն բանում, ասում ա ինձ Աստված, փնտրի Աստծո կամքը, ամեն բանում այդ կամքը փնտրի։ Ես ֆիլմեր են հանում, բանը փողակցած գետինը, տեսել եք երևի, մարդը գնում, դու նմա փողն, այմա կողքերը մարդ չկա, կռանում ա, որ վերցնի, փողը փախնում, այսինքն թակարդ են դրել, որ վրեն ծիծաղեն։ Ինչ կլինի, լավ է, էլի փողես քթե բան, ուրախությունով, մի հատ ասա, Տեր Աստված, ես կռանամ վերցնեմ, թե չէ, կամ ինչ ես անում այդ փողը։ Ես հերս բաներ էր պատմում, ես երբ որ դարձի եկա, ամոթից գետինն էի մտնում, իր պապին ձիով գնալուս տենում ա լիքը ոսկի թափած ցեխի մեջ, երկու երեք հատ վերցնում ա, գալիս ա, ասում ա, ես ինչ տեղը ոսկեր թափած, ասի չկռանամ վերցնեմ, որ ոտներս չցեխոտվի։ Շատ ինքը հայտնի այդ շրջանում մարդ եղե, ասում ես հարցները սաղ, ասին գնմենք չերի, կուշերը տարի գնացին չերի, գնացին այդ տեղը հագին հավաքած են եղել։ հարցի ույցրն ինչը, կարասը տենց արհամարես, կարաս այդ ոսկու կերին դառնաս և կորես ու գնաս։ Այսօր Հիսուսը շատ տարօրինակ մեզ մի հատ բանը ասում, փոխանակ մեզ դարձի գալուց հետո սպաներ տաներ երկնքի թագավորությունը, հա, Աստված մեզ թողում այս երկրի վրա, որ տառապենք։ Ինչի ա թողում, ես շատ բան չգիտեմ, բայց մի բան գիտեմ, որ Հիսուսի կյանքին, որ նայես, ամեն բան տառապանք ա։ Նայ, ես ինքը եկել ա, ինչ պաշտոնավոր մարդիկ կան, չէ, քահանաներ, քահանայապետ, խևի, սերուն, չէ, սրանք անգիր գիտեին Աստվածաշունչը, գրած ա, որ նույնիսկ երբ որ Հիսուսը ծնվեց, Հերոդեսը կանչեց դպիրներին, հիշում եք, Աստծո խոսքը իմացող և մեկնողներին, ասեց Հիսուսը որդ է պտի ծնվի, ինչ ա գրած, հիշում եք, ասեցին Հիսուսը գրած ա, պտի Հրյաստանի Բեթլեհեմում ծնվի, ու ես թագավորները վեր կացան, ասին, որն ա Բեթլեհեմի ճամփան, գնացին, չէ, ամբողջ գրած ա Երուսաղեմը խառնվեց իրար, հա, ինչի խառնվեց, որովհետև հրյաները հաշվել էին Հիսուսի ծնունդը մոտ ա, մի հատ հրյա չգնաց սրանց հետ, ինչ ամոթ, Աստված իրա ժողովուրդն ա սարքե, հրկագնել ա Եգիպտոսից, հրաշքներով դուրս ա բերե, այդ ժողովրդից մի հոգի չասեց, գնամ ես էլ Հիսուսին տենամ ու երկրպագեմ, բայց ասողներ եղան, օրինակ թագավորը կանչեց մոգերին, ասեց, հենց գտնեք, ասեք,
Ես էլ գամ երկրպագեմ, այն ինչ իրա մտածածը գիտեք, ասում էր գնամ սպանեմ։ Ուրեմն մենք տեսնում ենք մարդիկ կային, որ Աստծո կամքը գիտեին եւ դիտավորյալ այդ կամքի դեմ էին գնում։ Կարող է Հերովդեսի շատ պալատականներ ասեն, իսինչ բարեպաշտ է Հերովդեսը, մենք էլ հետը կգնանք Թամաշի, բայց կարողա չգիտեին էլ որ ուզում ասպանի կամ կարողա գիտեին։ Ինչ եմ ուզում ասեմ, որ Աստծո կամքը իմանալը, սիրով գործադրելը մեզ անընդհատ Աստծուն կմոտեցնի։ Այս անընդհատ Աստծուն մոտեցումը Աստվածաշունչը ասում է նորոգող կյանք, ռեմոնտ արվող կյանք, վերանորոգող մի կյանք, անընդհատ Հիսուսին մոտեցնող մի կյանք։ Տերը մեզ այս կյանքը ապրելու ողորմություն ու շնորհք պատկերի։ Մի բարդություններ են եկան, անեծքների շարան եկավ, սրա մասին շատ ենք խոսել, բայց մի հատի լսի, ուրեմն մի հատի մասին խոսեմ։ Աստված Ադամին ասում է, որովհետև դու քո կնոջ խոսքը լսեցիր, այն ծառից կերար, որի համար պատվիրեցի քեզ ասելով չուտես, երկիրը քո պատճառով անիծյալ լինի, կյանքիդ բոլոր օրերի մեջ նեղությունով ուտես դրանից, փուշ տատակ բուսցնի քեզ, դաշտի խոտը ուտես, երեսիդ քրտինքով ուտես քո հացը, մինչև գետինը դառնալը, որտեղից առնվեցիր, քանի որ հող էիր ու հող պիտի դառնաս։ Սա ծանր խոսքը։ Ուրեմն ես քրիստոնյա եմ, հայերեն թարգմանեմ ես քրիստոնյա բառը, ես Քրիստոսի սեփականությունն եմ։ Ես ու դու անգիր գիտենք, որ մենք գնված ենք Քրիստոսի արյունով, ճիշտ է։ Եթե ես գաղափարը չունես, եկեղեցին չի թողում մկրտվես, ուրեմն մկրտությունից առաջ դու բան ես անում, ուխտ ես անում, կոչվում է մկրտության ուխտ։ Ես գնալու եմ մկրտվեմ, հա, Հոր անունով, Որդու անունով, Սուրբ Հոգու անունով։ Ես գնված եմ ոչ թե ոսկիով ու արծաթով, հապա Հիսուս Քրիստոսի պատվական արյունով, ճիշտ է։ Հիմա երկրորդ փուլը, եթե դու քո անձի տերը չես, բախի չես շեֆին հարցնում։ Եթե դու քո վաղը չգիտես, ինչի չես ասում Տեր Աստված, ինչ կլինի, ինձ ասա, անեմ ես բանը թե չէ։ Հիշի Հայր Մերի մեջ ինչ է ասում։ Մենք Հայր Մերը շշուտ ասում անցնում ենք, ընդե մի քանի բաներ կա։ Առաջինը ասում է, եթե դուք մարդկանց չներեք իրենց պարտքերը, հանցանքները, սխալները, ձեր երկնավոր հայրն էլ ձեզ չի ներելու, հիշում եք։ Հայր Մերի մեջ մի անընդհատ շրջանցող բան կա, աղոտք, ասում է, թող քո կամքը լինի, թող քո կամքը լինի։ Արդեն որ նայում ենք Հիսուսի կյանքին, մենք տեսնում ենք իր կյանքի ամենածանր պահերին ինչ էր ասում, ոչ թե իմ ուզածը, ապա քո ուզածը լինի։ Մեզ ինչ է ասում Հիսուսը, հավատացեք, ասում է, որ Հոր կամքը փնտրել է ու գործադրել է ձեզ բարիքա և օրհնություն։ Օրինակ, ես ես մի քանի անգամ եմ ասել, կներեք էլի ասեմ, օրինակ ես ոցը գալիս է, ասում է, գերեք, բան լավ է, հեռանկար է սարքում, որ ուտեք Աստվածների նման է կրնելու, սկսելու է ձեր ուղղը լավ աշխատել, հա, այնքան լավ աշխատես, որ Ադամի մի երեխեն մեկին սպանեց, ուղղը թանճարեր։ Մենք տեսնում ենք, որ ստեղ ուրիշ բաներ են կատարվում, օրինակ, այսօրվա իմ խելքը որը լներ Ադամին, ինքը կգնար կասեր, Աստված ջան, ես օձը իմ ղեկավարության տակ պտի լինի, բայց եկի ինձ բան սովորացնեմ, սրա ասածը անեմ, թե չանեմ, ինչ անեմ, թող քո կամքը լինի, Տեր Աստված, այս բանը չկարած ասի։ Նույնիսկ այդ վրընդվելուց հետո է, որ արդեն ապահովություն էր, որ պիտի չմեռներ, էլի մենք տեսնում ենք, չկարողացավ նենց անի, որ իրա երեխեքը հաշտ ապրեն, Աստծո կամքը
չկարողացավ փնտրի, Աստծո երեսը չկարողացավ փնտրի։ Մի երկու բան էլ ասեմ Զոհի համար։ Աստված հիմա էլ ինչ արեց։ Փոխանակ ճառ ասել, որպեսի մարդը հասկանար, գործնականում ցույց տվեց։ Երբ որ սրանք այս Ադամը նայեց Եվային, Եվան նայեց Ադամին, իրար նայեցին, տեսան ինչ են, մերկ են, հիշում եք, ու ամաչեցին, հիշում եք։ Ինչ արեցին, ես չեմ ամ գյուղում երկու ամիս եմ ապրել, 6 տարեկան եմ եղել, սա կյանքս այդ օրերը հիշում եմ, ամեն օրը։ Ուրեմն մենք գյուղում սենց այդ խաղողի տերևների կոթերից ձուլացո բաներ էինք սարքում և տերևները կարում էինք իրար։ Սրանք տեսան, որ մերկ են, բռնեցին, իրանց մերկությունը ծածկող զգեստներ կարեցին ու հական այդ թզենու տերևից, հա։ Իհարկե մեր գյուղում թզենի չկար, բայց խաղողի տերև կար։ Ասում են, որ մի քիչ արևը բարձացավ, հա, այդ դրանք չորացան ու թափեցին։ Աստված է սրանց ուզեց դաստա, ասեց այդ է ձեր արդարությունը։ Ամեն գիտես, ես Վարդանից լավ եմ, խեղ լավը, Վարդանը գլուխը ցավում է, մազերը փակել է, այդ բանը քաշել է, իմ գլուխը չի ցավում, ինչ իմանամ, քո որտեղն է ցավում, հլխի ես։ Իսկ դրսի համեմատությունը կարող է հիմարության տանի, և ոչ թե Աստծո կամքը իմանաս, հապա դու կարող է հպարտության մեջ ընկնես ու քեզ էլ կորցնես քո սերում դինել։ Եվ Աստված, որ եկավ, Ադամի առաջի խոսակցությունը ինչ եղավ, մերկության մասին։ Ասում Աստված նրանց համար կաշվե շորեր հակցրեց, որտեղից վերցրեց կաշի։ Բոլորս գիտենք, որ բնության մեջ կաշի չի աճում, ծառի վրա կաշի չի աճում, Աստված զոհ արեց։ Եվ ես Ադամն ու Եվան տեսան այդ զոհը, ձեզնից մեկը կարա ասի Համլետ, ինչ գիտես, որ տեսել են։ Ես գիտեմ, պատմեմ ինչ գիտեմ, քեզ հետաքրքիր է։ Օրինակ Աբելը այդ զոհի նման զոհ արեց, Կայենը ասեց, խո ես հետամնաս չեմ, Անասն զոհելս որն ասեց, ես առաջագնաց եմ, առաջադեմ, լուսավոր եմ, ինչ արեց, պտուղներ բերեց Աստծուն, այդ տղա ասումա, դու չտեսար, որ նա անենց անես ընդունելու եմ, դու էլ արա, գոնե հիմա արա, հիշում եք այդ տեղը, Աստված ասումա, Աբելի զոհը ընդունեց, Կայենի զոհը մերժեց, բայց Կայեն ինչը մերժեց, ասումա, այդ տղա, դու տենում ես, ես այն տեսակի զոհն եմ ընդունում, այսօր մարդիկ շատ ցեղեր, ազգեր, բազմություններ կան, որ Քրիստոսը մերժում են, դժբախտաբար անունները քրիստոնյա մարդիկ էլ Քրիստոսը մերժում են, այսօր Աստված ասում է, դու չտեսար, ես ինչ արեցի, զոհ արեցի, այսօր Աստծո արած զոհը Քրիստոսն է, և մենք չպետք է բրդենք, հեռացնենք մեզնից Քրիստոսը, ամենալավ Քրիստոսը մերժելու ձևը մեր կամքի գործադրումն է։ Դրա համար հայր մերի մեջ ամեն անգամ ասում ենք, Տեր Աստված, թող քո կամքը լինի, այ Աբելը այդ դասը ոնց էր սովորել, Աստված նայեց, հավանեց, Աբելին էլ հավանեց, Աբելի զոհն էլ հավանեց, հա։ Մենք նստած բաներ ենք ուզում հնարենք, փոխանակ մտածենք, ես ինչ ասում Աստված, թող քո կամքը լինի, ի՞նչ Աստծո կամքը, հասարակ բան ասում Աստված, շատ բարդ բաներ մեզնից չի ուզում, Աստված պարզ բաներ է ուզում, որպեսզի մենք կարողանանք ամեն օր իր կամքը կատարենք, ո՞րն է Աստծո կամքը, Աստծո կամքը, որ ես ու դու սուրբ լինենք, մեր անցած տարիների սխալները տեսնենք, ապաշխարենք, այսօր ես մեծ պահքը մեզ կանչում ապաշխարության, ի՞նչ է նշանակում ապաշխարել, ապաշխարել նշանակում է հինը թողնել, Քրիստոսին խնդրել և նորը հագնել մեր վրա, այսինքն նորոգվող
վերանորոգվող մի կյանք ապրել, ամեն բանում Աստծո կամքը փնտրել ու կատարել։ Ես երեք մի տարօրինակ փորձառություն եմ ունեցել, ուզում եմ ձեր հետ կիսվեմ։ Բան էի տենց մտածել, որ անեմ, խախտեցի։ Ալնում է, որ մենք ուխտնել ենք խախտում, մի ամաչի, դու Աստծո ոտքերին կարչի, ասա Տեր Աստված, ես եմ։ Ես Պետրոսի ուրացումները հենց նա չեն գրել։ Ես Պետրոսը ի՞նչ ասեմ Հիսուսին։ Ասում է, արել եմ, արել եմ, արել եմ, երեք անգամ, հիշում ես չէ, ասում է, դու ինձ սիրում ես, վա, բա ոնց, ես քեզ շատ եմ սիրում, հիշում եք, մի քիչ հետո էլի արցնում, ի՞նչ ասում Հիսուսը, գիտես, ասում է, Պետրոս, էդի բերանով ես ասում, թե սրտիդ մեջ ես ասում, հա, տարբեր բաները, հա, մենք մեր հայրենիքը շատ ենք սիրում, ի՞նչ իմանամ, ի՞նչ իմանամ սիրում ես, թե չէ, նեղությունը, դժվարությունը, տառապանքը, մեզ ուղորդում ասում է, սիրում է, թե չի սիրում, անկեղծ է, թե կեղծավոր, սրանք կարևոր բաներ են, Տերը մեզ ամեն պարագայում Աստծո կամքը իմանալու, գործադրելու, շնորհք և ողորմություն անի։ Այս դասերը, որ Ադամից Եվայից սովորում ենք, մեզ մի բանի տարավ։ Աստված ես ինչում չի գրած, երբ որ Կայինը Աբելին սպանեց, այս Եվան ինչ արեց, Ադամն ինչ արեց, սաղս էլ վիշտ ապրել ենք, էլ անկախ քեզնից լաց է սրնում, անկախ քեզնից ողբում ես, չէ՞։ Դավիթի նման մարդը, որ աշխարհի իր ժամանակվա ամենամեծ թագավորությունն էր, Հուդայի և Իսրայելի հետ միասնական թագավորություն, ամենահարուստ մարդն էր, այն օրը կարդում եմ, ասում է Դավիթը, ես ասում աղքատ եմ, ես չեմ ասում, հիշում եք այդ բանը, աղքատ եմ ես անօգնական, Տեր դու հոգայինս համար, հիշում եք, մեկ էլ էտեղ, որտեղ ինքը լացում է, որ ինքը աղքատ է, գրած է քանի 100 միլիոն դոլար նվիրում է տաճարին։ Ինքը չի հաշվե, որ այդ ոսկին իրանն է, Աստված է իրան տվե, Իքոյոց քեզ մատուցանեմ, քո տվածն է Աստված, սա քոնն է, ես էլ քյասի բու աղքատ եմ, այմ արդենց քյասի բալ, նա միլիոնավոր դոլարներով, ասինքը տոննաներով ոսկի էր, հիշում եք, հա, և ես մարդու դիրքը ինձ շատ բանարեց, այսօր մենք մի քանի կոպեկի համար մարդ են սպանում, գնացե, պատրճանակա, բանա, ավտոմատը առել, որ աղբորը խփի, արա, ասում եմ, դու խել առես արա, ես ի՞նչ հոգի է, ասենք թե փողի հարցը, պտի փողի մար այդ աղբորդ գյուլես, ես մենք արժեքների ես համակարգի կորցնելը մեզ կարա մեծ կորուստի հանգցնի, ուրեմն Աստծո պատվիրաններով քննենք մեր անձը, Աստծո հոգի զորությունով զննենք, տեսնենք, որ մենք միշտ Աստծո կամքը կատարում ենք, թե չէ, Տերը թող մեզ օրհնի, ես արտաքսման դասերը սովորելու շնորհք ու ողորմություն անի, ամեն։